փոխանցում Տուգանայիների հարապարակ հենց Վիբելի ուղղությամբ էր կատարված փոխանցումը, բայց սկզնդակի համար պայքարեց այլ ֆուտբոլիստ, վաստակել 7 միավոր, ինչը բավական շատ է։ Փոխանցում առաջին արվածը դարպասին նետել պարտություն է գրանցվել, ընդհանուր 7 խաղում վաստակել են նրանք 12 միավոր 21 հնարավորից։ Եվս մեկ հարված դարպասին, այս կարելի է ուժեղ հարվածով պատի վրայով անցկացնել գնդակը, մանավանդ որ անհաջող է դիրքը զբաղեցրել։ Մնակե սպասում եմ ինչ միանան մանգա, փոխանցում դեպի առաջ, բոր փոխանցում և Ֆիբելն այստեղ անհաջող, բայց հեռացնում է Ալաշկերտի հետ, այդ հանդիպումը տեղի կունենա Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիա։ Հարված դարպասին և հրաշալի այստեղ միավորով բարձրանում է 4-րդ տեղ, Արարատը բնականաբար մնում է վերջին տեղում, վտանգավոր է, ուրա փոխանցում կատարելիս երկրորդ անգամ նկատեք Խուրցիձեն այստեղ դաշտի կենտրոնում կորցնում է գնդակը, փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, իսկ նոան հերթական անգամ եզրից լավ փոխանցում կատարել չի կարող։ Փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Մաքսիմ Մայրովիչը արվածից արված, բրավո, հիասքանչ խաղաց դարպասապահը, բրավո, շատ լավ, Շիրակը մրցակիցներն էլ օգնում էին իհարկե, Բադոյանն է գնդակով, Բադոյան ուշացավ, Բադոյանը ուշաց, հիմնականում տեսնում եք ծանրաբեռնում են ձախ թևը, այնտեղ Զավեն Բադոյանն է ակտիվ, Խուրցիձե արված դարպասին, արվածը թույլ է, այս գնդակը խաղաց Թիմակցի հետ, Բադոյան արված, Ռոկաս Կրաշնաուս սկսա, այսօր մնացել է Պահեստայինների նստարանին, արվածել է կարելի այստեղ, նորից Կովալենկո, Սպատարու, գնդակ ուղարկում է Բորին, Բորը շրջանցում է մրցակցին, արվածում է դարպասին, բայց նորից Մաքսիմ Շվագիրովը, Մաքսիմ Շվագիրովը պաշտպանում է, հետո հապաղում փոխանցում հետ, Վաչե, Բադոյան, արված, արվածը բարձր, Կիրիլ Բոր, Բոր, Կիրիլ Բորի հետ գնում է առաջ, գնում է առաջ Նոան, Բոր փոխանցում, Մաքսիմ Մայրովիչ փոխանցում, եւ այստեղ Ստեփան Արեգինյանի արևահուսակին դիպավ գնդակը, իհարկե շնչառական խնդիրներ կարող է ունենալ, Ռազմիկ Հակոբյան դուրս է գալիս մեր-մենակ, Հակոբյան արված եւ հրաշալի, Ազարով գոլ, Վլադիմիր Ազարով, 1-0 Փայլուն արվածով աչքի ընկավ, Նոայի ֆուտբոլիստները եթե գոլ են խփում, ապա միայն լավ գոլեր են խփում, ինչ արված կատարեց, ինչպես շրջանցեց մրցակցին, մրցակիցներին ավելի ճիշտ, այս դրվագում շատ լավ կերևա, Դավիթ Խուրցիձեին խապեց ու 25 մետր հեռավորությունից անկասելի արվածով գրավեց Եվգենի Կոբոզևի պաշտպանած դարպասը, միայն և կմրցի Ալաշկերտի հետ, այստեղից էլ կրկնապատկեր ունենք, և Նոայի ֆուտբոլիստների նմրցակցին, բայց վերջին փոխանցումը լավը չէր, իրոք Խոտանը շատ է, ֆուտբոլիստները շատ են սխալվում, դա իհարկե ձանձրացնում է, վտանգավոր է, արված, և գնդակը չի այդտեղ դարպասում, շատ լավ փոխանցում է Կիրիլ Բոր, փոխանցում այստեղ ոչ չկատարեց ու մնաց գնդակով վերջում Կիրիլ Բորն ու խախտեց կան, Նոայի Բոր արված, Կովալենկո առաջին կեսում Կովալենկոն փակում էր կենտրոնական պաշտպանի գոտին, Մայրովիչ, Մայրովիչ, ինչ ափսոս էր, Զավեն Բադոյանը ընկել էր խոտածածկին և գլուխն էր բռնել նման անցման, փոխանցում առաջ, Ֆիբելը հաղթում է երկրորդ հարկում և այստեղ